Տարբերվող եւ բոմբ յաշիկ եմ բերել վաճառքի, միակը Հայաստանում սպեցզակազ գործարանային կարմիր դեսիգնո սրահով, պատվիրված Երևանի ավտոսրահից, գործարանային Mercedes-Benz G63 AMG 2015 թվականի արտադրության, շարժիչը 5.5 լիտր, 544 ձիաուժ, մեքենան գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, անվեծր R20-ին օրիգինալ AMG լրիվ նոր անվադողերով, դիսկերը վենտիլյացիայով, մեքենան գնվել է Երևանի ավտոսրահից, սպեցզակազ է կարմիր դեսիգնո սրահով, ընդհանրապես վթարված չի եղել, ամբողջությամբ մի քանի շերտ կերամիկապատված է, նաև վիբրո, շումկա և քեչավատ արված, լուսարձակները բրոնապատ թաղանթապատված են, խլացուցիչները գերհզոր ձայնով հավաքած։ Սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, նստատեղերը գեղեցիկ կարմիր կաշվով են, դեսիգնո հզոր բակովի պադդեժկայով, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, հայելիները, ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը գործոնային Harman Kardon է, նաև ունի շատ գեղեցիկ ալկանտարայով մուլտիղեկ, լիպիստոկներով, իսկ կորուստները փոխելու համար, գեղեցիկ AMG պրիբոր, վազքը 145 000 կիլոմետր է, ունի նաև մոնիտոր, ետև տեսադաշտի տեսախցիկ, նստատեղերը և տաքացվող են, և սառեցվող, էկոռեժիմ, դիմացի ետև Parktronic համակարգ, կլիմատ կոնտրոլ, ժոստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, բանալու սպորտային կոմֆորտ և մեխանիկական ռեժիմներ, օֆրոդի բազում ռեժիմներ, ունի նաև լուկ, վերխը ալկանտարա է, սա դիմացի նստատեղերի ընդհանուր տեսքը, հիմա կանցնենք ետևի նստատեղերին։ Ետևում նստատեղերը նույնպես գտնվում են իդեալական վիճակում, ստեղ նստատեղերը նույնպես տաքացվող են, ունի առանձին երկու մոնիտորներ, սա ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։